Լավ, մուտք ենք անում պլաստիկ քարտը բանկոմատ։ Ինքը տալիս է, որ եթե հանդիսանում եք կուտակային կենսաթոշակային համակարգի մասնակից, ապա քաղվածք ստանալու համար կարող եք ընտրել կենսաթոշակային հաշվի քաղվածք կոճակը։ Հաջորդ, հավաքում ենք պինը։ Դասից ծառացնեց բաժին ենք բացում։ Եվ կենսաթոշակային հաշվի քաղվածք։ Սեղմեստո ինքը մեզ պետք է տա թղթային տեսքով քաղվածքը կրճատ։ Այսքան։ Քաղվածքում երևում է ընտրված ֆոնդի տեսակը։ Օրինակ, Այդ օրինակ իմը դա բալանսավորված ամունձի ֆոնդը։ Այսքան հավասարակշռված ֆոնդը, որը կառավարվում է ամունձի ակբայի կողմից։ Երևում է վերջին 5 վճարումը, այսքան մուտքերն են երևում։ Եվ ընդհանուր գումարը, թե ինչքան գումար կա կոնկրետ այդ պահին հաշվում կուտակված։ Հիմա որքան կա ձեր հաշվին, եթե գաղտնիք չի։ Այս պահին իմ հաշվին կա մոտ 2.1 միլիոն դրամ կուտակված գումար։ Ու 7 վճարումը երևում է, թե արդեն ամիսը ինչքան գումարը փոխանցվում։ Պարոն Ջհանգիրյան, իսկ 6 ֆոնդերի ընտրությունը նաև քաղաքացին կարող է անել, թե որ ֆոնդ է ընտրել։ Ինչ խորհուրդ կտաք։ Քաղաքացին ինքն է ընտրում, որ ֆոնդն է ինքը ցանկանում վերցնել։ Մենք ունենք 2 կառավարիչ ակտիվների և ամեն մի կառավարիչ ունի իր կողմից առաջարկում է 3 ֆոնդ։ Առաջին ֆոնդը դա պահպանողականն է, երկրորդը կարուն եկամտայինը և երրորդը հավասարակշռվածը։ Հավասարակշռվածում 50% ներդրում է բանտոմսերում, 50% պատատոմսեր և դրամի շուկայի գործիքներ։ Կարուն եկամտայինը ամբողջովին ներդրում է պատատոմսերի մեջ և դրամի շուկայի գործիքների մեջ և պահպանողականը 75% ներդրում է պատատոմսերում և դրամի շուկայի գործիքներում և 25% բանտոմսերի մեջ։ Այսինքն ընտրված կոնկրետ թե ո՞ր զամբյուղն է ընտրվում, այսինքն ո՞նց է ձեր ներդրման ուղղությունը լինելու, արդեն դրանից կախված որոշվում է, թե ինչ ռիսկայնություն ունի ֆոնդը և եկամտաբերություն դրանից կախված ինչքան լինելու, ինչքան ռիսկային, այդքան ինքը համարում է եկամտաբեր։ Օրինակ, եթե բանտոմսերի մեջ ավելի շատ ներդրում, ինքը ավելի եկամտաբեր է, բայց հաշվելով բանտոմսերը ավելի ռիսկային են, նաև ֆոնդի տեսակը համարում է ռիսկային, համատաբար։ Իսկ հնարավորություն կա կեսից փոխելու այդ ֆոնդը, ռիսկայինից անցնել ոչինչ։ Իհարկե, մարդը ինքն է ընտրում և դիմում գրելով ռեստրի վարողի մոտ մասնակիցների, ինքը կարող է փոխել իր ֆոնդը և ֆոնդի կառավարիչը։ Իսկ մարդիկ եղել են, որոնք փոխել են, արդյոք դեղի եկել։ Իհարկե, մարդիկ տեսնելով իրենց ընտրած ֆոնդի եկամտաբերություն և հաշվի կառավարիչների կայքերից տեսնել, թե կոնկրետ մյուս ֆոնդերը ինչ եկամտաբերություն ապահովում, նրանք պարբերաբար փոխում են այդ ֆոնդերը։ Բանկոմատից այլ ձևեր կան ինֆորմացվելու կուտակայինի չափի մասին, թե որքան եք կուտակել, կմանրամասնեք ինչպես կարող եք քաղաքացին տեղեկանալ։ Քաղաքացին տեղեկանում է առաջինը տարեկան 1 անգամ նրան անվճար ներկայացում է հաշվի քաղվածքը, տարեկան իր կատարած գործողությունը և կուտակված գումարների հետ կապված։ Դա ներկայացում է կամ թղթային եղանակով, կամ էլեկտրոնային, և քաղաքացին ինքն է ընտրում, թե ո՞ր եղանակով ինքը ստանա։ Եթե դիմումի մեջ քաղաքացին նշել է իր էլեկտրոնային հասցեն և ստացման ձև նշել էլեկտրոնային մեյլ, կստանում է էլեկտրոնային մեյլով տարեկան արդյունքներ ամփոփելուց հետո։ Բացի դրանից, քաղաքացին կարա հաշվի օպերատորների միջոցով յուրաքանչյուր պահի մտնելով բանկ կամ հայփոստ, նրանք են համարվում մեր մոտ հաշվի օպերատորներ, ստանալ իր հաշվի քաղվածքը կատարած ընդհանուր տեղեկատվության տեսքով։ Բացի դրանից ePension կայքի միջոցով, ID քարտի միջոցով ինքը, նաև ID reader է պետք դրա համար, մտնելով իր հաշիվը, նա կարողանում է և քաղվածքը տեսնել օնլայն, և այն տպելու տեսքով հանել, թղթային տեսքով։